Այո, ես փորձել եմ այն։ Այո, այն իսկապես շատ օգտակար է։ Այո, այն վերադարձրեց իմ ինքնավստահությունը։ Սա անհավանական է։ Սա նոր, սա բարձն է։ Եթե դուք ունեք ճաղատության կամ մազաթափության հետ կապված խնդիրներ, սա ձեզ համար է։ Կիրառելի է գլխի մազերի ցանկացած հատվածի համար։ Այս բոլոր խնդիրները կարելի է լուծել New Sunburst-ի օգնությամբ։ New Sunburst-ը լավագույն եփարակլուծումն է նրանց համար, ովքեր տարապում են մազաթափությունից, և սա վկայում են նրանք, ովքեր արդեն օգտագործել են։ New Sunburst-ը վերականգնում է գլխի ցակոտիները, և մեկ ցակոտից կարող է աճել մեկ կամ երկու մաս։ Այն վերադարձնում է ձեր երիտասարդությունը և հաղորդում վստահություն։ Ես փորձեցի այն, և կարծես վերադարձել եմ երիտասարդություն։ New Sunburst-ը նոր շունչ և վստահություն է հաղորդում, և վստահ ենք, որ դուք էլ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր ունեն նույն խնդիրը։ Ինչու պետք է ընտրենք մի տարբերակ, որը դժվար է և երաշխավորված չէ։ New Sunburst-ը հեշտ է օգտագործել և երաշխավորված է։